Սիրելի հայրենակիցներ, այսօր մայիսի 1-ն է տոնական օր։ Այսօր աշխարհի մի շարք երկրներում նշվում է աշխատանքի տոնը։ Հայաստանը նույնպես բացառություն չէ, բայց ես չեմ ուզում այսօր հռչակագրային ձևակերպումներ անենք, կենացներ ասենք, պաթոսային ելույթներ ունենանք, որովհետև աշխատանքի օրը իր մեջ խորհուրդ է պարունակում, հարցեր է առաջացնում, որոնք ուղղակիորեն վերաբերելի են մեր քաղաքական համակարգին, հասարակական հարաբերություններին։ Աշխատանքի օրվա առթիվ իհարկե առաջին հերթին պետք է շնորհավորենք մեր շարքային քաղաքացիներին, արդյունք եւ արժեք ստեղծող մարդկանց, այն մարդկանց, ովքեր իրենց օրվա հացը վաստակում են արժանապատիվ աշխատանքով։ Սակայն այս մարդիկ այսօր Հայաստանում ամենաանտեսվածն են։ Երբ 2018-ին հրապարակը փողոցները հեղեղվեցին տասնյակ հազարավոր քաղաքացիներով, այդ մարդիկ դուրս են եկել փողոց, որովհետև հոգնել էին իրենց գեղեցկող կոռումպացված համակարգից եւ վերջապես ուզում էին տեսնել ավելի արդար երկիր, ավելի արդյունավետ կառավարում։ Ահա թե ինչն էր 2018-ին մարդկանց դուրս բերել փողոց։ Այդ մարդիկ ոչ թե Նիկոլ Փաշինյանի հետևից էին գնում, ոչ թե ինչ-որ պատրանքային երազանքների կամ կարգախոսների հետևից էին գնում, այլ ուզում էին ապրել մի երկրում, որն ավելի կոմֆորտ է, ավելի բարեկեցիկ եւ անվտանգ է։ Այլ էին թերևս Նիկոլ Փաշինյանի հաշվարկները, որովհետև հին համակարգը ըստ էության ընդհանրապես չբարեփոխվեց։ Այսօր դարձյալ մենք ունենք օլիգարխիկ կառուցվածք ունեցող մենաշնորհային տնտեսություն, գրեթե ոչինչ փոխված չէ։ Հարկային բեռը էլի մարդկանց վրա է, ովքեր ամեն օր տրանսպորտով գնում են աշխատանքի, վերադառնում են տուն։ Այլ խոսքով, շարքային քաղաքացու ակնկալիքները չարդարացան։ Շարքային քաղաքացուն պետք չէ մեղադրել այն բանի համար, որ 2018-ին նա փողոցում էր։ Շարքային քաղաքացուն պետք է ցույց տալ ճանապարհը, որով նա կարող է իշխանությունից հեռացնել իրեն խաբած հեղափոխության պսևդո լիդերին Նիկոլ Փաշինյանին։ Այսօր ճիշտ ժամանակն է խոսել, թե որն է դեմոկրատական այլընտրանք կուսակցության սոցիալական բազան։ Մեր սոցիալական բազան երկրի շարքային քաղաքացիներն են, փոքր բիզնեսի ներկայացուցիչները, ոչ նոմենկլատուրային մտավորականությունը։ Մի խոսքով բոլոր այն մարդիկ, որոնք զզվել են, հոգնել են իրենց գեղեցկող կոռուպցիոն համակարգից։ Այն համակարգից, որը գոյություն ուներ մինչև 2018 եւ գոյություն ունի եւ կատարելագործում է նաեւ 2018-ից հետո։ Եվ ահա իմ նշանակած կամ իմ նշած սոցիալական բազաները հուշում են, որ այսօրվա համակարգը հնարավոր է փոխել սոցիալ-դեմոկրատական կոնցեպտով։ Սա միանգամայն իրատեսական եւ իրական ճանապարհ է, որ ես հիմա մատնանշում եմ։ Այսինքն մենք պետք է կարողանանք շարքային քաղաքացիներին, փոքր բիզնեսին, ոչ նոմենկլատուրային մտավորականներին հենց այս արժեքների, այս ճանապարհային քարտեզի շուրջ միավորել եւ երկրում իրականացնել իրական հեղափոխություն։ Ընդ որում, երբ որ ես խոսում եմ իրական հեղափոխության մասին, պարտադիր չէ եւ այնքան էլ ցանկալի չէ, որ դա տեղի ունենա փողոցում։ Իրական հեղափոխությունը կարող է լինել նաև էլեկտորալ հեղափոխությունը, այլ խոսքով ընտրությունները, եւ մարդիկ ակտիվ մասնակցում են ընտրությունների եւ ընտրությունների ճանապարհով փոխում են իշխանություն։ Դեմոկրատական այլընտրանք կուսակցությունը հենց սոցիալ-դեմոկրատական վարդապետությամբ կամ այդ պլատֆորմով է պատկերացնում փոփոխությունները եւ առաջիկայում ավելի մանրակրկիտ ես կխոսեմ սրա մասին։ Իհարկե, պատրաստ եմ լսել նաև այլ առաջարկներ, բայց ես այդ կերպ եմ պատկերացնում օլիգարխիկ մենաշնորհային համակարգից ազատվելու ձևը։ Իդեպ, սիրելի
հայրենակիցներ, հատուկ ուզում եմ շեշտել, որ երբ ասում եմ շարքային քաղաքացի, ի նկատի ունեմ այն մարդկանց, ովքեր իրենց ազնիվ քրտինքով իրենց օրվա հացն են վաստակում, ամեն օր տրանսպորտով գնում են գործի, վերադառնում են տուն, ամեն օր ապրում են այն դժվարին դժնդակ պայմանները, որ ստեղծվել է Հայաստանում։ Եվ հա, ժամանակն է, որպեսզի քաղաքական ուժերը կարողանան ուրվագծել այն ճանապարհային քարտեզը, որը տանելու է իրական հեղափոխության։ Ես հավատում եմ իրական հեղափոխությանը, որը պիտի գա մերժելու ստի, կեղծիքի, հայրենիքի գողության վրա կառուցված այս իշխանությանը եւ միևնույն ժամանակ պիտի նոր համակարգ ստեղծելու առաքելություն ունենա, թույլ չտալով հին համակարգի ռեստավրացիան։ Այսօր թերևս այսքանը, սիրելի հայրենակիցներ, վերջում կոչ եմ անում բաժանորդագրվել իմ YouTube-յան ալիքին, իմ Telegram-յան ալիքին, ինչպես նաև ակտիվ հետևել իմ Facebook-յան գրառումներին։